մարդաս բանի մասին է խոսքը դնում, հա, նա հերոս է, բան, ինչ ասենք, էշեշ բաներ լրագրողուհի իր սեռական կարիքներին հագուրտ տալու համար սկսեց հերոսացնել ծմող բանտարկյալ մարդասպաններից մեկին, հայկական ժամանակի լրագրողը կընց բացահայտ կայֆավատա լինում պատանդ բժիշկի անունի վրա։ Գլխավորը մենք ենք ու Ամերիկան, չէ՞, Ավստրիա։ Բարո ձեզ, այսօր մի երկու բառ խոսանք տեղեկատվական անվտանգության ասացից։ Նոր աչքովս ընկավ պարոն Կարպիս Փաշյանի գրառումը, մասնավորապես այն մասին, որ Հայաստանի Հանրապետությունը կանգնած է ազգային անվտանգության համար խնդիր ներկայացնող հիմնախնդրի առջև է կանգնած, դա տեղեկատվական անվտանգության հետ առնչվող, սերտ առնչվող հիմնախնդիր է, մասնավորապես դա ամբովանդակ, այսպես ասած, տեղեկատվական գրողների այդ հատվածն է, որի մասին նշում է պարոն Փաշոյանը, անկեղծ ասած ես համաձայն եմ նրա հետ, հենց կոնկրետ նրա օրինակով կարող եմ ասել, որ իր հետ կատարվածը մի քիչ կապ ուներ բովանդակային հատվածի հետ, էլի, այսինքն տենց հստակ բովանդակային չէր նրա նկատմամբ, այսպես ասեմ, այդ ճակերտավոր, եթե ասեմ արշավը, այ, եթե ասենք կոնկրետ բոլորին սենց ֆիլտր էինք, կարող մի 5 հոգի հստակ կարողանար բովանդակային ասել ինչի ա քննադատում Կարպիսին, եւ տենց մի 5 հոգի էլ հստակ բովանդակային կարողանար նրան պաշտպանել։ Ինչևէ, բայց ես ուրիշ հարց եմ ուզում բարձրացնեմ։ Հա, նուք Արփիսը Փաշյանը ասում պետք է անպայման դրա դեմը առնել եւ այլ եւ այլ, այնտեղ տակը նայեցի կոմենտներում լիքը մարդ դա հասկացել է որպես Facebook-ի արքելափակում, ինչինն էլի դեմ չեմ, էլի խնդիր չեմ տեսնում, բայց եկեք մոտ հասկանանք այդ տեղեկատվական, այդ ամբովանդակ հիմարագույն այդ գրողները, իրանք ոնց է, որտեղից առաջացան։ Միգուցե դրանք առաջացան այն ժամանակ, երբ որ մի լրագրողուհի իր սեռական կարիքներին հագուրտ տալու համար սկսեց հերոսացնել ծմող բանտարկյալ մարդասպաններից մեկին, միգուցե այդ ժամանակ սկսվեց այդ տեղեկատվական ամբովանդակ գրողը, ու տենց իր շուրջը հավաքվեցին իր նման տենց սեռակախց ինչ-որ տենց ինչ-որ կանայք, ովքեր որ սկսեցին որ տարածել նա հերոս է, բան, ինչ-որ սենց էշեշ բաներ, ծմահ, կրկնում եմ, ծմահ դատապարտված, ծանր հանցագործություն իրականացած, շատ ծանր սպանություն, 19 տարեկան տղայի սպանություն իրականացած մարդասպանի մասին է խոսքը դնում, հա, այսինքն մեկը ինչ-որ մի լրագրողուհի, հա, իր սեռական կարիքները բավարարելու համար սկսեց բան անել, այսպես փառաբանել ծմահ մարդասպանին ու բոլորը, ովքեր համաձայն չեն, մտնել տենց ֆեյքերով ինչ-որ քրֆուրներ տալ, բան տալ, այսինքն մենք ազգովի դարձանք այդ լրագրողու սեռական քաղցի գերին ենք դարձել, այն իմ կոնկրետ հիշած տեղեկատվական աղբի, այսպես ասեմ, ամենաբան օրինակ, հին օրինակը մեր երկրի մասով, ու դա է, հա, դրանից հետո արդյոք տեղեկատվական աղբերը ծասնածրերի այդ ողջ, այսպես ասեմ, պորնոգրաֆիան, հա, ես ասենք իմ մոտ ունեմ մոտապես 7500 սքրին այդ տեղեկատվական աղբի, 7500 սքրին, 7500 էշ, ովքեր մտան ու գրեցին, իրանց մեջ կան լիքը մարդիկ, որոնք այսօր նաև կառավարության մեջ են, ինչի՞ չէ, իրանց մեջ կան մարդիկ, ովքեր որ իրանք իրանց մտավորական են հորջորջում, ինչ-որ գրքեր են հրատարակում եւ այլն, բայց իրանք էշ են, որովհետեւ իրանք գնացին տես ահաբեկիչների համար, ինչ-որ տես բաներ էին գրում, ինչ-որ հերոսացնում էին, այդ պատանդ բժիշկին ու բուշքրոջն էին բանանում, հայհոյա խոսում, ինչ-որ վատ բաներ էին անում, վատ բաներ էին գրում, բան, Մալվինան, եսիմ ինչ բան, արդյոք դա տեղեկատվական աղբա, արդյոք դա տեղեկատվական աղբա, երբ որ ասենք օրինակի համար հայկական ժամանակի լրագրողը կընց բացահայտ կայֆավատա լինում բանի վրա, պատանդ բժիշկի անունի վրա,
կամ ասենք ապագնու բան այդ սասնածռերի փաստաբաններից մեկը, որ նույն այդ վաղ փաստաբանը չէր իհարկել, բայց այսպես բացահայտ, այսպես кайֆավատա լինում Facebook-ում, պատանդ կրկնում եմ, պատանդ բժիշկի անունի վրա։ Արդյոք դա տեղեկատվական աղբա։ Ես կարծում եմ, այո, դա տեղեկատվական աղբա։ Արդյոք դա տեղեկատվական ամբովանդ գրող է, երբ որ թիրախավորվում է այն պաշտոնյան, որ կոնկրետ ինչ-որ թեմայի շուրջ ունի իր սեփական կարծիքը, հա։ Ես կարծում եմ, հա, այդ դա նոր բան չի, դա ինձ էլ բազմաթիվ անգամ թիրախավորել են, ես փորձել եմ այդ թիրախավորմանը պատասխանել աշխատանքով, այսինքն քննադատության տակ աշխատել եմ, դեպի ներվերը այս այդ ամեն ինչին հերիքեց 6 տարի, պարոն Փաշոյանի ներվերը մի քիչ ավելի շուտ տեղի տվեցին, որը կարծում եմ սխալ էր, ինքը դա կամ մնար ու աշխատեր, չեմ կարծում, որ ճիշտ էր այս հեռանալը, ես չեմ կարծում, որ ներվերը տենց թույլ էին, մի խոսքով ինչ որ այն դա իր ընտրությունն է, ինքն է որոշել, ինքը թող այդ ամեն ինչի մասով բանանի։ Այդ մեծ հաշվով այսքանը, այս է ուզում ասել, պարոն Փաշյան, տեղեկատվական աղբը, տեղեկատվական գրող ամբովանդակ գրողները, իրանք նոր բան չեն, նոր երևույթ չեն, իրանք իրանց հիմնադիրներից մեկը միգուցե նաև դուք եք, եթե շատ անկեղծ ասենք, նայեք ձեր հոգու խորքում, կտեսնեք, որ ժամանակին դուք էլ եք այդ նույն բանով զբաղվել, հիմա դա ձեզ ինչ-որ առումով նեղություն է պատճառում, բայց դե հիմա դուք եք հիմնադրել, դուք ստեղծել եք, դուք դրա ավանդույթները մեր երկրում հաստատել եք, հիմա ինքը դա ավանդույթների վրա դրած գնում է, հա։ Այո, եւ համաձայն եմ, դա ազգային անվտանգության խնդիր է, ազգային անվտանգության եւ ֆուտբոլի ֆեդերացիայի։ Շնորհակալություն։